Tabii her şey çocuğunun gerginliği var böyle nadir bir şekilde yani kanal var böyle üstünlere. Ne gör ver çeres, gör mi yani duruşu kamağın pastor ver çeres, bu akşam da elinde sab, mi gör diye ama ama jöro, harafayın nadir bir şekilde beri aslında dedi çünkü kalbim de mah kolagro. Bu da pava kanım heter ki demkir masmak tetin, niçüye buna kanım var. Başına kan seyirana petkem nota boğuk nota gel. Çünkü başına kan bakım bağda sanayi sor. Դանդրանց իսկ աղված չէ, այստեղ մեզ մոտ ազատ երկիր է և այստեղ կարող ենք ազատ երկիր կոնֆերանսներ։ Սա էլ ինչ-որ մի հետաքրքիր պատասխան քայլեր դեմարշեր և բնական է, որ այս դեպքում արդեն Իրանը փորձում է հասկացնել, որ վերանայելով իրական Թուրքմենչայի պայմանագիրը, Իրանը ձգտում է Ադրբեջանի Հանրապետության տարածքը այսպես վերցնել իր կազմի մեջ, ինչին ի պատասխան որոշ Ադրբեջանցի պաշտոնյաները մասնավորապես իրենց իշխող Յենի Ադրբեջան ռուսական խմբակցության ղեկավար Սիաուշ Նորոզովը, որը նաև եթե չեմ սխալվում Նախիջևանի կողմից է դրված պատմաբանավոր, հայտարարեց, որ Թուրքմենչայի պայմանագրի վերանայումը իրականում ձեռնտու է Ադրբեջանին, դասեք ինչ հետաքրքիր է, այսինքն ըստ նրանց, գիտենք, որ ըստ ադրբեջանական այսպես կոչված պատմագրության, Թուրքմենչայի պայմանագիրը Ադրբեջանը, մեծ Ադրբեջանը բաժանեց երկու մասի, այսինքն հարավային Ադրբեջանը մնաց Իրանի կազմում, հյուսային Ադրբեջանը մնացավ ռուսական կայսրության և Արաքս գետը անցնում է որպես բաժանորդ սահման։ Եվ նա հայտարարեց, որ իրականում Իրանը այդքան չպետք է շահագրգռված լինի, որովհետև եթե վերանայվի, տեսեք ինչ են ասում, եթե վերանայվի Թուրքմենչայի պայմանագիրը, ապա Իրանի ադրպատական նահանգը, որը բնակեցված է թուրքախոս իրանցիներով, դիտենք բոլորս, կմիանա Ադրբեջանի և վերջապես կստեղծվի մեծ Ադրբեջանի այսպես ասած պետություն, ինչը այսպես ասած երազանքն է և նրանց կարելի է ասել արտաքին քաղաքականության հիմնակահայերից մեկը, ադրբեջանական լարվածություն ձեռնտու է անմիջականորեն Հայաստանի Հանրապետությունը։ Որտեղ որքանով որ խորանում է Ադրբեջանը իրանական հարաբերությունները, այնքան ցավոք սրտի պետք է նշեմ, որ Իրանի կողմից հաճախ փորձելով որոշակի պաշտոնյաներ, փորձելով պահպանել հավասարակշռությունը, հակ ադրբեջանական հայտարարություններ անելուց նաև անպայման փորձում է նաև որոշակի հակահայկական կոնտեքստ հաղորդել նրան, որ գիտեք ինչ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները լարված են, բայց Ղարաբաղը Ադրբեջանի բաքվածիչ մաս է, օրինակի համար, օրինակ նշեմ դες, և ցանկացած լարվածություն անմիջականորեն ձեռնտու է նաև Հայաստանի Հանրապետությանը։